Να πέτυχε καροβάνα να ζουν το Κωσόβ, γουμάρ πέρε. Το μη το Κωσόβ πέρε, γερέκ το Κωσόβ ήταν ζωγόβορτη. Βορ καροβάνα ζωγόρτε άρτσιουν ξτανά. Άλπες βορ, αν μη τσάπες ασούμε, μην τσέφ, γερέκ μιλιόν δράμε, βορε κάρσμα γερκού μιλιόν καακάτσι, դա զրոյան ալու է, պետություն է կալյա կատարելու, ժողովրդին ես միճակից անելու, իր սեպականություն իրեն վերադարձնելու։ Մենք ժողովրդյան, մենք գումար ենք բերելու, գումարը վարկը պագելու ենք այդ ժողովրդի, մնացածը տարեկան 2 միլիարդ պետք է բոլոր ոլորտների մեջ դնենք, որ կարողանանք գործարան բացենք, աշխատատեղ բացենք, գյուղացուն նորություն տանք մշակելու համար, դա մտնում է, որ ցանկացած մարզում, ինչին ժողովրդը սովորա, ինչ աշխատել, այդ ոլորտները պետք է զարգացնենք, ինչ են մշակել, պետք է կարողանանք կազմակերպել, մարդկանց տրամադրել, ինչ որ անհրաժեշտ է, գարնանը, սկսած ասենք փետրվար ամսվանից, որ կարողանան մարդիկ մշակել, որ այդ մշակածներ պետությունը միայն չթողի ինչ որ սեփականատերերի վրա, պետությունը պետք է ներդրում կատարի, պետությունը պետք է մթերի, պետությունը պետք է վաճառի։